Yarışmur habur mink şuşi azata gürümme. Yeram yet ora. Գնդապետ Այդա Սերոփյանի կենսագրությունն իրենից խլել կամ փոխել չեն կարող։ Արցախյան երկու պատերազմներին մասնակցած ազատամարտիկը 92-ին ռազմաճակատ մեկնեց որպես բուժքույր։ Դոկտոր, կարող ա ես մեռնեմ, կարող ա ինձ չկարիս փրկես։ Դոկտորը շուտ հասկացավ, թե որն է պատերազմում կանխարգելիչ միջոցը։ Ու սկսվեց։ Մարտակերտ, Ագնա, Քարվաճար, Վարանդա, Սանասար, Շուշի։ Մենք Շուշին ազատագրելուց մտածենք, որ վերջ, արդեն Ստեփանակերտը շունչ կքաշի, բայց ցավոք սրտի, Շուշին ազատագրելուց հետո արդեն աղտամից հեռահար հրանոթներով սկսեցին ռմբակոծել։ Հարաբաղում մարդ չկար, որ չհավատար, որ Շուշին մենք ազատագրելու ենք։ Տես մարդ չկա, այսինքն չեմ տեսել, էլի։ Շուշիի ազատագրման ժամանակ Արկադի Կարապետյանը 4 ուղություններից մեկի, Շոշի ուղության հրամանատարն էր։ Գնում էր երազանքի հետևից։ Նրա համոզմամբ այդ ժամանակ դա համընդհանուր գաղափարախոսություն էր։ Այդ գաղափարախոսությունը իներցիայով մինչև 92 թիվ վերջ աշխատեց։ Դրանից հետո այդ կորավ այդ գաղափարախոսությունը։ Հրամանատարի խոսքով փոխարենը ստեղծվեցին կեղծ և վնասակար գաղափարներ։ Այդ սուտ բաները կցմեին մեր մեջ, տիպը դուք ջոկատ էիք, հասկանում եք, դուք ռուսներն են Շուշին վերցրել, տվել ձեզ և այլն։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ չեն գնացել կռիվ, որ արդարացնեն, որ իրանք չեն գնում, իրանք տենց սուտ բաներ են կցում, թզբեղ կցող ձողքով չես կարող հաղթանակ տանես։ Մինչև առավոտ շտաբի լուսը չհանգավ ու կամանդոսը կռացած էր պատուհանի մոտ այդ քարտեզի վրա։ Մայիսի 9-ի երեկոյան արդեն Շուշին ազատագրված էր։ Այդա Սերոփյանը լավ է հիշում, որ 92-ի մայիսի 9-ի առավոտյան թշնամին Շուշիի արվարձաններում ինքնաթիռներով ու ուղաթիռներով դեռ փորձում էր փոխել պատմության մեջ այս օրը, բայց Շուշին ու տեղի հայ բնակչությունը ազատագրվեցին։ Ծնդատունը, գոսպիտալը նկուղում էր, մարդիկ նկուղներում էին ապրում, երեխեք էին ծնվել այդ նկուղներում, որ 2-3 տարի հետո նոր այդ նկուղից դուրս եկան։ Պատկերացնում եք ինչ վիճակ էր դա։ Հեսա հետ եմ տալու, դա չի խնդիրը, հետ տալու են իմաստով, որ վերցնելու ենք, բայց բումերանգի օրենքը աշխատում է, հոգևոր օրենքները բոլորը աշխատում են։ Շուշիի ազատագրման 30-ամյակն է։ Այն գնդապետ Այդա Սերոփյանի, Արկադի Կարապետյանի, մյուս ազատամարտիկների և հայոց պատմության կենսագրությունն է, որն ընկնել կամ պարտվել պարզապես չգիտի։ Հաջողություն, հաջողություն։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։